Սիրված երգչուհի Վարդուհի Վարդանյանը մահացել է 2006 թվականի հոկտեմբերի 15-ին Սևան Մարտունի մայրուղում տեղի ունեցած ավտովթարի հետևանքով։ Հունիսի 27-ին նա կդառնար 46 տարեկան։ Նշենք, որ Վարդուհի Վարդանյանը մտերիմ է շոու բիզնեսի մի շարք ներկայացուցիչների հետ։ Զարուհի Բաբայանը, ով նաև նրա մանկության ընկերուհին էր, երգչուհու գերեզմանից լուսանկար է հրապարակել։ Ավելենք, որ համացանցում բավականին ակտիվ է Վարդուհու հարցը՝ Մերի Խազարյանը։ Հիշեցնենք, որ Վարդուհի Վարդանյանի թոռնուհին կրում է իր անունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։